Եթե շատվորով էլ գան, մեր սիրտը լայն է, կընդունենք բոլորին։ Գուցե ուշ են ուզում գալ։ Ներսը ո՞րն է։ Տնից հա նոր մտա, ջուր խմեցի, դուրս եկա։ Ամեն ինչ նորմալ է, թոռները վազում են մեր, այդքան բան։ Վազվզում են, էստերից հենց էր։ Պարոն Կարապետյան, ներողություն, հասկանալի չէ, հիմա ի վերջո տանը խուզարկություն իրականացնում են, թե ոչ։ Եթե թոռները ներսում վազվզում են, բնականաբար չի կարող։ Հյուրերը չեն վազվզում այս։ Ուրեմն հյուրերը չեն վազվզում, չէ, հենց նոր տեղեկացա, որ խուզարկություն չկա տանը։ Այսինքն ընդհանրապես չի իրականացվել, թե այս պահին դադարեցված է։ Ինչքան տեսա, չի իրականացվել, չի իրականանում։ Եթե եղել է, ես չգիտեմ։ Բայց կարծում եմ չէ։ Եթե ելներ, գոնե կասեին ինձ։ Բայց իրավապահ համակարգի ներկայացուցիչներ ներսում են հիմա։ Չէ, մեր տնեցիներն են, ասում եմ, թոռներս են վազվզում այնտեղ։ Բայց ձեր տան հարակից մասերում կանգնած են կարծես դիմակավոր։ Չէ, ոչ, ոչ, չի, նորմալ է, եկել են մեզ պաշտպանեն։ Վատ բան են անում։ Հա? Ինչի են սպասում, որ այսքան ուշ։ Պաշտպանում են մեզ։ Պաշտպանում են։ Իրենք իրենցից։ Չէ, որպեսզի պրովոկացիաներ չլինեն։